Գործ ընկերներ, ես ուզում եմ մենք անդրադառնանք մի հատ էլի այսպիսի երևույթի միֆերին և լեգենդներին, որովհետև իհարկե դա միայն հայաստանյան ֆենոմեն չի, համաշխարհային ֆենոմենա, բայց այս վերջերս ես առիթ ունեցա շփվել կորոնավիրուսի պոզիտիվ ախտորոշում ունեցած, հետո բուժված ասիմպտոմ ընթացքով մարդու հետ, ով միջև հիմա պնդում է, ինքը ասում է, ես չեմ հավատում, ես ինչ սարկոցի էր, ես հա մի թեթև մի օր ջերմություն ունեցա, գնացի ինձ ասին կորոնավիրուս է, ես 14 օր մնացի հիվանդանոցում, ինձ ոչ դեղ տվին, ոչ մի բան, ասում է, ես չեմ հավատում, որ ես հիվանդացել եմ, ու հիվանդությունների պատմությունները նայելով ես տեսնում եմ, որ այս հիվանդությունը տարբեր մարդկանց մոտ շատ տարբեր կերպ արտահայտվում, այսինքն ընդհանուր մարդը այնքան վատանում ա վիճակը, որ չի կարող, ամ օդ խեղդվում ա, բայց մարդիկ էլ կան, որ ընդհանրապես որևէ ախտանշան չեն ունենում, և սա պետք ա խոստովանել, որ գիտական հանրության գիտելիքներ ես պահին վիրուսի մասին, դեռևս ծանրակշիռ համարել չէ, նույնիսկ շատ նախնական են ես վիրուսի մասին, բայց ես ուզում եմ, որ մենք ես հենց ես այս շփոթի պատճառն է սա, մարդը իրան, մենք այսօր 2000-ից ավել արդեն դեպք ենք ունեցել, այդ 2000 դեպքից երևի 1000-ից ավել ասիմպտոմ են անցել, հիմա այդ մարդիկ իրանց հարազատների հետ քննարկում են, չէ՞, բնականաբար ասում են, բա ի՞նչ եղավ քեզ հետ, ասում են, ոչ մի բան ինձ հետ տեղի չի ունեցել, ես մի օր ջերմություն եմ ունեցել և դրանով ավելի կամ երկու օր, և դրանով ոչ իմ շնչառությունն ա խանգարվել, ոչ հազել եմ, ոչ փրշտացել եմ, ոչ վատ եմ զգացել, ոչ հոդացավ եմ ունեցել, ոչ մի բան չեմ ունեցել, ու սա ամենամեծ պրոբլեմն է։ Այդ իրականում մեծ պրոբլեմա, նաև հաճախ այդ պրոբլեմը դարձել է տարբեր երկրների քաղաքականությունների, նախնական քաղաքականությունների հիմք, որը հետո իհարկե փոխվել է, երբ որ մտածել ենք, որ թեթև ընթացքով կամ առանց որևէ ընթացքի դեպքերը շատ-շատ կլինեն, և մենք բոլորս ոնց որ կանցնենք այս բարդությունների միջոցով, մինչև ծանր դեպքերի շատանալ, որտեղ այդ նույն ասիմպտոմ դեպքերը հիմա, եթե մենք համաճարակաբանորեն հետևենք, հնարավոր է, և մենք ունենք նման դեպքեր, որ պատճառ են դարձել շատ ծանր դեպքերի, նույնիսկ մահվան ելքով դեպքերի, մեր խնդիրը ամբողջ դրանում է, և նորից պարոն վարչապետ, մենք ունենք, այո, մեծամասամբ թեթև ընթացք երիտասարդների մոտ, առանց քրոնիկ հիվանդություններով դեպքեր մոտ, բայց ցավոք սրտի մենք երիտասարդ ծանր դեպքեր ունենք, և առնվազն մեկ շատ հայտնի դեպք ունենք, որ բոլորը տեսել են, վստահ եմ համացանցում, երբ որ 32-ամյա երիտասարդը հրաշքով է փրկվել մահվանից, այո, և ատլետիկ կառուցվածքով, սպորտով զբաղվող, և մի դեպք էլ ունենք, որ դժբախտաբար իհարկե մի քիչ ավելի ավակ սերնդի մեր քաղաքացին մահացել է, բայց որը քրոնիկական որևէ հիվանդություն չի ունեցել, 69-ամյա, ինչը էլի շատ ցավալի է, այսինքն մահացությունների ցածր տոկոսը, որ մենք դեռ կարող ենք համարել, որ ունենք, դա այդ բժիշկների աշխատանքի արդյունքն է, որ կարող էր լինել շատ բարձր, եթե մենք այդ ամեն ինչը չանեինք, և մյուսներս էլ մատների արանքով դրա մեջ նայելու իրավունք չունենք, ու կրկին մենք ինքներս պետքա միայն մեր մասին չմտածենք, մենք պետք է մտածենք հենց այն քաղաքացիների, հենց մեր այն հարազատների, ես չեմ վարանում նորից այդ օրինակը բերել, ես ունեմ տատիկ, պապիկ 84-85 տարեկան, ես իրանց չեմ այցելելու, մինչև այս հարցերը չլուծվի ընդհանրապես, և իրանց ընդհանրապես մի հոգի այցելում, մորաքույրս է, որ իրանց պարզապես խնամում է, որպեսզի իրանց վտանգի տակ չդնեմ, եթե ես այդպես չվարվեի, ես իրանց կդատապարտեի ուղղակի մահվան պարզապես այս վիրուսի պատճառով։ Հիմա ասիմպտոմ դեպքերի այս սահմանափակումը, ես ուզում եմ, որ մենք ձեր ասացին վրա հիմնվելով ձևակերպենք բանաձևը, թե որն է իրանց հետ մեր պրոբլեմը, մեր պրոբլեմը այն չի, որ շատ լավ է, որ ինչքան ասիմպտոմ շատ լինեն, այնքան մեր օգուտն է դրանից, բայց մեր մտավախությունը և ահազանգը այն է, որ ասիմպտոմ դեպքը կարող է վարակել իր այլ հարազատի, որը ծանր տանի և ընդհուպ բերի հանգեցնի մահվան, սրանով էսա միակ պատճառը, որ այդ մատնած մենք չենք ասում, լավ ժողովուրդ ջան, դուք ոչ մի բողոք չունեք, գնացեք ձեր տներով, բայց հիմա մենք կարող ենք գանք այդ իրավիճակի, որ այս ասիմպտոմ դեպքերի մեր ժողովրդին ասենք, դուք բողոք չունեք, բուժման կարիք չունեք, գնացեք ձեր տուն,
Եվ ես ուզում եմ այսօր առավոտվա մեր խոսակցությունից մի դրվագել ներկայացնել, պարոն Թորոսյան, երբ որ դուք ասցիք, որ կա դեպք, երբ որ տան մեջ եղել է վարակագիր, բայց քանի որ նրանք պահել են պրիմիտիվ կանոններ, այդ տանը երկրորդ վարակի դեպք չի գրանցվել, որովհետև եղել է դիմակով, ախտահանել են ձեռքերը, օդափոխել են տունը, թեկուզ դա եղել է երկու սենյականոց բնակարան, Եվ մարդը ուրիշներին չի վարակել, եւ սա այս իր ընտանիքի անդամներին, եւ սա առաջիկա մեր անելիքների համատեքստում կարեւոր է, որ երբ որ մենք ստիպված լինենք ասիմպտոմ դեպքերին ասել, հարգելի քաղաքացիներ, գնացեք ձեր տուն, իրենք այս կարգապահությամբ առաջին հերթին կապահովագրեն իրենց ընտանիքի անդամներին, իհարկե դրանով նաեւ ամբողջ հանրությանը եւ ամբողջ պետության։ Իհարկե, մենք օր-օրի փորձում ենք հետաձգել այդ օրը, բայց կարող է դա լինել ախուսափելի մոտ ապագայում, մենք իհարկե դրա մասին կհայտարարենք, սակայն դրանից հետո այդ մեր անհատական պատասխանատվությունը պետք է մի մակ կարդակ բարձր պանք, նույնիսկ պետք է խնդրենք իրանց օրինակ ինչ-որ ժամանակ մնալ առանձին սենյակում, հնարավորինս առանձին սպասքից օգտվել եւ այլն, բայց քանի որ այդպիսի դեպքերը կարող են լինել, որոնք որ մենք չենք հայտնաբերել, հիմա էլ ստեղ է գալիս ամբողջ խնդիրը, որ առնվազն բոլորս մեր տարեց եւ քրոնիկական հիվանդություն ունեցող քաղաքացիների հետ մինիմալի հասցնենք մեր շփումները։ Ես հասկանում եմ, որ հաճախ դա կենցաղային պայմանների պատճառով հնարավոր չի, որտեղ նրանք իրար հետ են ապրում, բայց ամեն դեպքում պահելով այդ ձեռքերը հաճախ լվալու, տունը օդափոխելու, սպասքը պատշաճ լվալու, փրշտալուց եւ հազարուց դեմքը փակելու կանոնները, գործատուների պարագայում սահմանված կանոնները պահպանելու, մենք էականորեն կբալելավենք բոլորիս վիճակը, այդ թվում այդ մեր քրոնիկ հիվանդություն ունեցող քաղաքացիներ, որոնք 100 հազարավոր են մեր երկրում։ Իրականում այստեղ մենք մի փոքր երևի թե մի փուլ առաջ ընկանք, որովհետև ասիմպտոմ դեպքերը տանը պահելուց առաջ մենք հլը ունենք նաև կոնտակտավորներին տուն ուղարկելու փուլը, և դա արդեն, այսպես ասած, մեր վերջին փուլն է, որի մասին քննարկում ունեցել ենք, հուսանք, որ չենք հասնի առհասարակ այդ փուլին, որովհետև առաջին հերթին հիմա մենք նոր համակարգ ենք փորձելու կայացնել, որը շատ մեծ ուշադրություն է դարձնելու ինքնամեկուսացման կանոնների պահպանմանը, եւ մեր տեղորոշման գործիքները, ինչպես նաեւ նոր միավորներ, որոնք որ սկսելու են աշխատել ֆիզիկապես այցելելով ինքնամեկուսացվածներին, պետք է խստորեն ապահովեն, որ ինքնամեկուսացման ռեժիմը պահպանվի։ Խոսքը առաջին հերթին լինելու է այն անձանց մասին, ովքեր որ ունեցել են շփում վարակագրի հետ, եւ վերջին փուլում նաեւ հենց ասիմպտոմ վարակագիրների մասին է խոսքը լինելու։ Ես կարծում եմ, մենք այս մեկ շաբաթվա ընթացքում առողջապահության նախարարության հետ, արտակարգ իրավիճակների նախարարության հետ, ոստիկանության հետ, քաղաքային պոլիկլինիկաների հետ աշխատելով եւս մի նոր համակարգ կներդնենք, որը մեզ թույլ կտա հետագայում ավելի խիստ հետևել ինքնամեկուսացման ռեժիմին, եւ կարծում եմ, որ դա նաեւ հնարավորություն կտա էֆեկտիվորեն առանց մեկուսացման, առանց հյուրանոցներում մարդկանց պահելու, ուղղակի շփված անձանց ինքնամեկուսացման ռեժիմում պահելու։ Շատ լավ, պարոնայք, ես ուզում եմ եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել անձամբ ձեզ եւ ձեր ղեկավարած կառույցներին այս ընթացքում կատարած աշխատանքի համար։ Ես հույս ունեմ, որ հանրության համար նույնպես տեսանելի է այն, ինչ ես եմ տեսել, թե ինչպիսի մեծ ծանրաբեռնվածությամբ եք դուք եւ պարետատունը, առողջապահության նախարարությունը աշխատել, ընդ որում այստեղ եւ ֆիզիկական ծանրաբեռնվածության մասին է, եւ մտավոր ծանրաբեռնվածության մասին է, եւ հոգեբանական ծանրաբեռնվածության մասին է, ու ցավոք սրտի ես ա չեմ կարող ասել որպես ամփոփում, որովհետեւ ցավոք սրտի մեծ է հավանականությունը, որ շատ երկար դեռ այս ռեժիմով շարունակելու ենք աշխատել, եւ հույս ունեմ, որ այս նոր ռազմավարությունը, ապակենտրոն պայքարի ռազմավարությունը, որտեղ մեզնից յուրաքանչյուրը իր մասով, միայն իր մասով ստանձնում է պատասխանատվություն, շատ կարեւոր է։ Եվս մի բան եմ ուզում ասել,
Այս ընթացքում, երբ որ մեր փողոցները կիսադատարկ էին, մեր շփումները սահմանափակ էին, մենք ուղղակի հասկացանք, թե ինչքան կարևոր ենք իրար համար։ Ասենք այն մարդը, որ ուղղակի փողոցով քայլում է, մենք իրան ոչ բարևում ենք, ոչ գիտենք ով է, ոչ գիտենք անուն ազգանունը, կամ այն մարդը, որ դիմացի սրճարանում կամ դիմացի շենքի պատշգամբից նայում է, կամ դիմացի զբոսայգում ուղղակի քայլում է, կամ մեքենայով ուղղակի անցնում է, մենք այս ընթացքում հասկացանք, թե այդ մարդիկ ինչ կարևոր են մեզ համար։ Որտեվ պարզվեց, որ իրանց բացակայությունը մեր կյանքը դարձնում է շատ, շատ ունայն և տխուր, և այնպես, որ սա ևս մեկ առիթ է, որպեսզի մենք ևս մեկ անգամ մտածենք այն կարևորության մասին, որ կամայական երկու քաղաքացի ունեն իրար համար և իրար նկատմամբ, այնպես չի, որ միայն մեր ընտանիքի անդամներն ու հարազատներն են կարևոր մեզնից յուրաքանչյուրի համար, յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր քաղաքացի կարևոր է մեզ համար, և վաղը մենք վաղվանից կամ մենք նորից դեմ դիմաց հանդիպելու ենք, և դեմ դիմաց հանդիպելիս հիշենք փոխադարձ կարևորության մասին, և այդ կարևորությունը հույս ունեմ մեզ կմղի ավելի բարձր պատասխանատվությամբ, այնպես որ Աստված բոլորիս հետ, Աստված բոլորիս օգնական և պահապան, որպեսզի մենք պատվով դուրս գանք այս մարտահրավերի, այս ճգնաժամի, այս իրավիճակից։ Շնորհակալ եմ բոլորիդ, առայժմ։